Ասկում արվել է իշխանության կողմից, բայց չի կատարվել, նաև ընդգծում են ընտրական օրենսգրքում փոփոխություններ կատարել նախից, անցած գումարման խորհրդանման բերվեց, չընդունվեց, ըստ էության պատրաստի փոփոխություններ կա, բայց կարծես թե ուշանում է խորհրդարան վերելը, ինչով է պայմանով եւ ինչ փուլում է գտնվում ընտրական օրենսգրքում։ Շնորհակալություն հարցի համար, եթե հիշում եք, մոտավորապես 2 շաբաթ առաջ ժամանակագրություն միգուցե շփոթում էի փոքր, ազգային ժողովի նախագահը հայտարարել էր աշխատանքային խումբ ստեղծելու մասին, ընտրական օրենսգրքի շուրջ աշխատելու հետ կապված, ինչպես նաև միաժամանակ չբացառելով, որ կաշխատեն կուսակցությունների մասին օրենքի շուրջ, հաշվի առնելով նաև այն, որ մենք ունենք արդեն փաթեթ, այսպես նախնական, հա, աշխատանքային փաթեթ ունենք, մենք նախաձեռնելու ենք հանրային լսումներ առաջին հերթին շատ լայն շերտերի հետ, քաղաքացիական, հասարակական շերտերի հետ։ Գտնվում է հարցը ազգային ժողովի նախագահի դիրքում, ես որպես խմբակցության ղեկավար չեմ կարող այդ հարցին պատասխանել։ Շնորհակալ եմ։